entgezelle, wo irenk vorewe drvagov megavor chen, hansavor vorewe meket hamazaynutsyan chen ekel, usti chen oktvum vaghemutsyan jamketov, espes gortsere jogortakan lezvov jrelu ait enzernvats hnaravorutyunits, vore entatsakarkayin e, yev inchpes dzer gortsenkere matnatsuits arets, naev tpavorutyun չստեղծելու համար, որ պաստորին ընդունում են իրենց մեղքի բաժինը, որտև հասարակության մեջ ընդունված է, որ վաղեմության ժամկետից օգտվելու դեպքում մարդը ընդունում է իր մեղավորության բաժինը։ Տիկին Խամոյան, խնդրեմ հստակեցնեք, արդյոք այդ շենք շինությունները վաճառվել են Սեյրան Օհանյանի պաշտպանության նախարար եղած ժամանակ, թե ոչ։ Հարգելի Նարեկ, միջնորդությունների մեջ շատ հստակ Դե դուք գրված եք այս դատախազության, ինչպես դուք եք ասում ներկայացում, հիմա խնդրում եմ դուք ասեք, դու ինչ տեղեկություններ ունեք հստակ բաժանել։ Տեղեկությունների մասին չէ խոսքը, խոսքը իրավական ընթացող պրոցեսի մասին է, խոսքը տարբեր հարցակրությունների մասին է, որոնք եղել են Սեյրան Օհանյանի նախարար եղած ժամանակ։ Սեյրան Օհանյանի եղած նախարար եղած ժամանակ շատ բան է վաճառվել, դրանից հետո էլ է վաճառվել, դրանից առաջ էլ է վաճառվել, հիմա էլ է վաճառվել, խոսքը հանցանքի մասին է այստեղ Սեյրան Օհանյանի։ Պարոն Օհանյանը չի ընդունում իրեն մեղսագրված հանցանքը, արդյոք։ Բայց ասում են վեդի կադաստրի բաժնի պետն էլ է ասել, այս ինչ է կանոն, սա չի կարելի։ Գիտեք, ես գիտեք, հա, տիկին դատախազը, ես խոսքի սկզբում ասացի, որ ես չգիտեի, որ դատախազը իրավունք ունի վկաների ցուցմունքներ այստեղ բառացի դնել եւ հրապարակելու, ես մասնագիտությամբ իրավաբան չեմ, բայց ինձ անկեղծորեն զարմացրեց, որ ինքը վկաների ցուցմունքներ էր այստեղ հրապարակում։ Իրավական գործընթացը, պրոցեսը միևնույն է ընթանալու է առանց այս ներկայացման էլ։ Եվ կարծում եմ այդ պրոցեսի ավարտին բոլոր հարցերի պատասխանները կտրվեն, եւ նաեւ պարոն Օհանյանը հանրության ուշադրությունը շեղել երկրի իրական օրակարգից, ինչպես երեք պարոն Օհանյանների ուղերձում հստակ ընդգծել, խլացնելու Վարդենիսում զոհված 15 տղաների ձայնը։ Եվ նորից եմ կրկնում, երկուսանց կես բանակի իրական խնդիրների վերաբերյալ մեր նախաձեռնությամբ քննարկում է տեղ ունենալու, եւ բոլոր այդ հարցադրումները, որոնք մենք ունենք, որոնք դուք կարծում եք, որ այս նիստի ժամանակ մենք պետք է տանք, ուղղելու ենք իրենց երկուսանից պաշտպանության նախարարին, այո, պաշտպանության նախարարին, պաշտպանության նախարարին լինելու, այո, իսկ ընդդիմության հետ այսպես գործարքի գնալու ինչ-որ հարց այստեղ չի կարող լինել, ենթադրենք Լաչինի միջանցքի շուրջ զարգացումների համար, որպեսզի լրեք կամ չգիտեմ, սպասվող ասում են փաստաթուղթ են որ ստորագրվելու, ես լավ չկարողացա հասկանալ հարցը, որպեսզի գործարքի գնա քանում ձեր պատգամավորների այսպես ազատության դինարավոր համարում են, եթե այդպիսի տեսակետներ եւս կան, հարգելյան, եթե գործարքի գնացող լինեն եւ պարոն Չարչյանը եւ պարոն Օհանյանը, տրամաբանությունը հուշում է, որ առաջինը պետք է վաղեմության ժամկետից օգտվեն, ի՞նչ գործարքի մասին կարող է խոսք լինել։